Տպագրված հազարավոր գրքեր գոյություն ունեն, որոնք պատմում և ուղղորդում են, թե ինչպես կարելի է հասնել մեծ ֆինանսական հաջողությունների։ Հիմա ձեզ կներկայացնենք 5 խորհուրդ, որին պետք է պարտադիր հետևել, որպիսի հաջողություն գրանցեք։ Առաջինը. Ճանաչեք սեփական անձը, փորձեք լինել բնական, առանց ավելորդությունների։ Զարգացնել ձեր բնավորության գծերը, որոնք հաստատ կօգնեն ձեզ ձեր աշխատանքի մեջ հաջողության հասնելու համար։ Երկրորդ. Ավելի մարդամոտ եղեք։ Բիզնեսում հաջողելու և առաջ գնալու համար պետք է կարողանաք ստիպել մարդկանց համաձայնել այն ամենին, ինչ դուք եք ցանկանում։ Երրորդ. Իրական առաջնորդ դարձեք։ Մինչև միլիոնատեր դառնալը դուք պետք է ձեր ուժեղ և թույլ կողմերը ճիշտ գնահատեք։ Միայն ճիշտ գնահատելով դուք կարող եք ձեռք բերել ինքնավստահություն և մեծ ուժ։ Չորրորդ. Շրջապատը ձևավորեք։ Հաջորդ կարևոր պայմանը շփումն է կանանց և տղամարդկանց հետ։ Շփվեք բացառապես այն մարդկանց հետ, ովքեր ձեզ ուրախություն են պատճառում։ Չեն խլում ձեզանից էներգիա, իսկական ընկերությունն ու առողջ հարաբերությունները ձեզ կարող են օգնել բիզնեսում։ Եվ 5-րդ. Աշխատեք միլիոնատիրոջ նման։ Հիշեք, հաջողության են հասնում այն մարդիկ, ովքեր որպես կանոն կենտրոնացած են իրենց աշխատանքի վրա, ճիշտ են կազմակերպում աշխատանքը, ղեկավարի ճիղ ունեն իրենց մեջ, շփվող են և գիտեն ամեն ինչ իրենց բիզնեսի մասին սկսած մանրուքներից։ Պետք է այնպիսի գործ ընտրել, որը ձեզ հաճույք կպատճառի, իսկ նման բիզնեսը չի կարող անհաջող լինել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։